Լոռու մարզի Լեռնանցք համայնքնունի շուրջ 1600 բնակիչ, որոնց հիմնական զբաղմունքը և եկամտի աղբյուրը գյուղատնտեսությունն է՝ դաշտավարության և անասնապահության ճյուղերով։ 88-ի ավերիչ երկրաշարժից խիստ ուժած այս համայնքում մինչև հիմա էլ զգալի են երկրաշարժի ծանր հետևանքները։ Բացի այդ, աղետից հետո խարխլվեց ու շարքից դուրս եկավ խմելու և ոռոգման ջրի համակարգերը, համայնքում առաջացնելով ծանր հետևանքներ։ Գյուղի վայլահողերի մեծ մասը դարձավ անօգտագործելի, իսկ համայնքի սառնաղբյուր, գյոզեր և մելիքի հողեր հանդամասերի հսկայական քանակների ջուրը սկսեց անկանոն ձևով լցվել, ներծծվել գյուղատնտեսական նշանակության հողերի մեջ։ Ոռոգման և ջրահեռացման համակարգի շարքից դուրս գալու պատճառով ակտիվացան նաև հողային ջրերը և սկսվեց հողերի ճահճացման պրոցեսը, ինչի հետևանքով էլ տարեստարի ավելացան չմշակվող հողերի քանակները, որն իհարկե իր խիստ բացասական անդրադարձ ունեցավ բնակչության սոցիալ-տնտեսական իրավիճակի վրա։ Այս երևույթների նեգատիվ ազդեցությունն արդեն զգացնել է տալիս նաև սողանքների և սելավների տեսքով։ Եթե մինչև հետխորդային տարիները հողային սողանքները խիստ աննշան էին, ապա ներկայումս Լեռնանցք համայնքում սողանքները բավականին ակտիվ են, որոնց արդյունքում փլուզվել են սելավատարները, շարքից դուրս են եկել շատ դաշտային ճանապարհներ։ Դրանց որոշ մասը դարձել է անանցանելի մեքենաների և գյուղատնտեսական տեխնիկայի համար։ Լեռնանցքի համայնքապետ Լևիկ Աբգարյան իր խոսքում նշեց, որ համայնքը երբևէ չի ունեցել ոռոգման համակարգ, իսկ ՄԱԿ-ի զարգացման ծրագրի գլոբալ էկոլոգիական հիմնադրամը փոքր դրամաշնորհային ծրագրի ֆինանսավորմամբ համայնքում իրականացրեց վայլահողերի վերականգնում դրենաժային համակարգի կառուցման միջոցով ծրագիրը, որը նպատակ էր հետապնդում վերականգնել Լոռու մարզի Լեռնանցք համայնքի ճահճացած հողերը և պայքար տանել նաև հողերի հետագա ճահճացման պրոցեսների դեմ։ Ծրագրով նախատեսված միջոցառումները էապես կնպաստեն օգտագործելու տարիներ շարունակ անմշակ մնացած վայլահողերն ու գյուղատնտեսական նշանակության այլ հողերը, զգալիորեն կավելանա ոռոգման ջրի քանակը, ինչն էլ կնպաստի համայնքի բնակության առջև ծառացած սոցիալ-տնտեսական խնդիրների լուծմանը։ Համայնքապետը նաև նշեց, որ ծրագրի շրջանակներում համայնքում կառուցվեց շուրջ 1500 մետր բաց դրենաժային համակարգ, որի միջոցով հավաքված ջրերը բնակության կարիքների համար օգտագործելու նպատակով կառուցվեց նաև 2300 մետր ոռոգման համակարգ։ Արդեն հաջորդ գյուղատնտեսական տարում համայնքի բնակիչները կունենան 18 լիտր վարկյան ոռոգման ջուր։ Բնապահպանական ծրագրի շրջանակներում կազմակերպեցին նաև բնապահպանական և կայուն գյուղատնտեսության թեմաներով դասընթացներ Սպիտակի և Լեռնանցք համայնքների բնակիչների, դպրոցների բարձր դասարանների աշակերտների համար։ Դասընթացներն անցկացրեցին Լոռու մարզի ԳԱՄԿ-ի ներկայացուցիչ Արման Դիլբարյանը և Սպիտակ ֆերմեր հասարակական կազմակերպության առաջատար մասնագետ Արտաշես Կարապետյանը։ Դասընթացի առանցքում բնապահպանական ծրագրի միջոցով կատարվող հսկայածավալ աշխատանքների իրազեկումներ։ Բանախոսներն իրենց խոսքում հատկապես կարևորեցին, որ վարելահողերի վերականգնում դրենաժային համակարգի արդյունքում կվերականգնվի 70 հեկտար ճահճացված հողերի հողածած գույթը որպես բնական էկոհամակարգի բաղկացուցիչ մաս, կկանխվի հողերի հետագա դեգրադացիան և կստեղծվի ռեալ հնարավորություն դրանց օգտագործելու գյուղատնտեսական նպատակների համար, ներդնելով բարձրաշեք գյուղատնտեսական կուլտուրաներ, որն էլ կնպաստի բնակության սննդապահման և ապրոստի միջոցների բարելավմանը։ Ծրագրով նախատեսված աշխատանքներն արդեն հաջողությամբ իրականացվել են, համայնքի բնակչությունն էլ բարձր է գնահատում ծրագրի դերը համայնքի զարգացման գործում։